Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, վաղուց այս ֆորմատով իրար հետ չենք շփվել։ Վերջին անգամ ուղի եթեր արել էի COVID-ի ժամանակ, էլի ալիքներից մեկի պիկի ժամանակ։ Այսօր գիտեք, որ ունենք Արմենուկի դեպքեր Հայաստանում, արդեն այսօրվա դրությամբ 20 դեպք ունենք, և ուզում էի անպայման այս մասին խոսակցություն անել, որովհետև շատ եմ կարևորում մեր բոլորի տեղեկացված լինելը, համարեք սա որպես տեղեկացվածության ուղի եթեր։ Ուրեմն, ինչպես նշեց գերատեսչությունը, այսօր դեպքերը եղել են Բելովի Հայաստանի Հանրապետությունում, սակայն նաև տարածում են ստացել լոկալ, ինչը շատ ցավալի է, և վաղուց մենք նման իրավիճակ չենք ունեցել։ Մենք ունեցել էինք Բելովի դեպքեր, որոնք ես հիշում եմ ժամանակին Ուկրաինայից, եվրոպական երկրներից, որոնք լոկալ մնում էին և չէին տարածվում։ Հիմա փաստորեն ունենք նաև լոկալ տարածումներ, և իմ տեղեկություններով նաև, ինչքան գիտեմ, այդ տարածումը հենց ներ հիվանդանոցային է եղել, այսինքն հիվանդանոցի ներսից է տարածվել հիմա երեխայից մյուսներին, և նաև մի ինֆորմացիա կա, որ այդ տարածման օղակում դեր է ունեցել նաև չպատվաստված բուժաշխատող, ինչը ինքնին ցավալի է, և հենց նաև սրա մասն եմ ուզում խոսել։ Տեսեք, բժիշկները և բուժաշխատողները, բուժքույրերը կոչված են իրականում մեզ օգնելու, որպեսզի դիմակայենք հիվանդություններին, բայց երբեմն նրանք էլ են տուրք տալիս դավադրապաշտական, կոնսպիրոլոգիական բաների, տեսություններին, և փաստորեն ոչ միայն իրենք չեն պատվաստում, իրենց երեխաներին չեն պատվաստում, այլև կոչ են անում ուրիշներին չպատվաստել։ Եվ փաստացի մենք ունենում ենք բավական մեծ թվով չպատվաստված քաղաքացիներ։ Այո, բարեբախտաբար մենք ունենք բարձր պատվաստման ցուցիչ։ Մեր մոտ ԿԿԽ-ի ծածկույթը սովորաբար տատանվում է 90-ից 95% շրջանակներում, իհարկե որոշ տեղեր ավելի շատ, որոշ տեղեր ավելի քիչ, բայց դա այնուամենայնիվ այդ 5%-ը բավական մեծ թվով քաղաքացիներ, եթե ազգաբնակչության վրա տարածենք։ Հետևաբար ամեն դեպքում բոլոր չպատվաստված քաղաքացիները, հարգելի հայրենակիցներ, պետք է պատվաստվեն։ Մեր գործընկեր բժիշկներին էլ կոչ եմ անում տուրք տալ իրենց ակադեմիական գիտելիքներին, և ոչ թե տարատեսակ նյութերին, ինտերնետից կամ այլ տեղերից, որոնք որ հակառակն են կոչ անում։ Դուք պարտք ունեք փրկելու կյանքեր, և ոչ թե վտանգի տակ դնելու այդ կյանքերը, հարգելի գործընկերներ, հենց հիմա էլ, եթե դուք չեք ստացել ձեր պատվաստանյութերը, Կարմրուկի կամ այլ, ձեր երեխաները չեն ստացել, առաջինը դուք պետք է պատվաստեք ձեր երեխաներին, և ոչ թե կամ լուր մնաք կամ կոչ անեք չպատվաստվել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ վերջի տարիներին Կարմրուկի համաճարակներ եղել են մեր տարածաշրջանում, վերջինը Վրաստանում էր, երբ որ իրենց մոտ բռնկում եղավ, և մենք իրենց օգնեցինք պատվաստանյութով, մոտ 30,000 դոզա ուղարկեցինք Վրաստան, և փաստացի այնտեղ նաև օգնեցինք այդ համաճարակի դեմ պայքարել։ Հետևաբար, որպեսզի մենք չստանանք համաճարակային վիճակ, ինչ այսօր բարեբախտաբար չունենք, և ընդամենը փոքր բռնկում է, և մեր համաճարակաբանները ամեն ինչ անում են, որպեսզի բռնկումը մարվի, մենք բոլորս, ով չունի ամբողջական պատվաստում, 2 դոզա, պետք է գնան և արագ պատվաստվեն։ Նաև ուզում եմ կոչ անել այն բոլոր գործընկերներ, բժիշկներին, համաճարակաբաններին, ճիշտ է, մենք այս ծանր տարիների միջով ենք անցնում, COVID-ը, հետո պատերազմը, նաև անհարկի թիրախավորումը տարբեր ստուգողական և իրավապահում արմինների կողմից, բազմահազար և հարյուրավոր մեր բժիշկների և բժշկական կազմակերպությունների ղեկավարների, այնուամենայնիվ չվհատվել և իրենց գործը անել ամբողջությամբ, քանի որ կրկին մեր առաքելությունը կյանքեր փրկելն է անկախ մնացած այլ հանգամանքներից, ու նաև ուզում եմ ներողություն խնդրել այդ անիմաց չարչարկումների և քաշքշուկների մեջ ընկած իմ գործընկերներից, նաև այն գործընկերներից, որոնց ջանքը միգուցե մենք այդքան էլ չենք գնահատել, իրենց դուրս թողնելով առողջապահական համակարգից ինչ-որ պատճառներով, կամ մեծ շնորհակալություն չհայտնելով, իրականում մենք բոլորս պետք է շնորհակալ լինենք մեր բժիշկների, հիմա էլ պետք է շնորհակալ լինենք։ Այս բռնկումը մեզ նաև թույլ է տալիս վերադառնալ այն խոսակցությանը, որ հանրային կրթական հաստատություններ երեխաների մուտքը պետք է դարձնել պարտադիր պատվաստումով և
այն երեխաներին, որոնք որ պատվաստում չունեն, պարզապես թույլ չտալ, որպեսզի հաճախեն մանկապարտեզներ եւ դպրոցներ, եւ ես կարծում եմ, որ հանրային առողջապահության մասին նոր օրենքի քննարկումների ժամանակ մենք պետք է անպայման անդրադառնանք այս հարցին բազմաթիվ երկրներ, որտեղ հենց կարմրուկի ինֆեկցիաներ են բռնկումներ են եղել, օրինակ Ֆրանսիան, Իտալիան, կամ պարտադիր են դարձնում դա եւ թույլ չեն տալիս երեխաներին մտնել հանրակրթական հաստատություններ կամ ծնողներին դուգանում են դրա համար։ Ես չեմ վախենում այս ամեն ինչի մասին խոսել, հասկանում եմ, որ հիմա կթիրախավորվեմ եւ այլն, բայց հանրային առողջությունը եւ մեր երեխաների առողջությունը վեր է ամեն ինչից։ Նաեւ հարգելի գործընկերներ, ես եւ հարգելի հայրենակիցներ, կոչ եմ անում հետեւել միայն պաշտոնական լրահոսին։ Մենք ձեզ ապացուցել ենք COVID-ի ժամանակ հատկապես, որ ոչինչ չենք թաքցնում ձեզնից եւ ամեն ինչ անում ենք հիմնվելով արկա տեղեկատվության վրա եւ ոչ թե պարզապես ինչ-որ կոչերով կամ հորդորներով ենք առաջնորդվում եւ թե կարիք լինի հավելյալ համաճարակաբանական միջոցներ ձեռնարկել համապատասխան գերատեսչությունները դա կանեն։ Երևի այսօր այսքանը, էլի առիթներ կունենանք խոսելու, նորից քոչ եմ անում բոլորին, երեխաներին, մեծերին, ով չի ստացել կարմրուկի 2 դոզա դեղաչափ պատվաստանյութ, անպայման հաճախել դեղամասային պոլիկլինիկա եւ այն ստանալ։ Կարմրուկի պատվաստանյութը Հայաստանում առկա աշխարհի լավագույն պատվաստանյութերից է, այն անվտանգ է եւ պաշտպանում է կարմրուկի։ Շնորհակալություն, առողջ եղեք։